Ոճաբան Մադոննա Հարությունյանը Instagram-յան սթորիներ էր հրապարակել, որոնցում ցույց է տվել, թե ինչպես է նշել դստեր ծննդյան տարեդարձը։ Հատկանշական այն է, որ Մադոննան նաև լուսանկարներ է հրապարակել նախկին ամուսնու Սոս Ջանիբեկյանի հետ։ Դատելով լուսանկարներից նրանք միասին էին գնացել նշելու դստեր ծննդյան տարեդարձը։ Դիլիջանում չէ, Սևանից ենք էլ առնելու, Սևանում լիքը կա, քանի որ Սևանում ջուր կա, այնտեղ դրանք շատ ապետ գալիս, դրա համար այնտեղ լիքը կա։ Ի դեպ, վերջին շրջանում նախկին ամուսինները հաճախ են միասին ժամանակ անցկացնում։ Նրանք վերամիավորվել են, թե չէ դեռ հայտնի չէ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։